մարդու իրավունքների առաջին պաշտպան, ընդդեմ իրավական կամայականության, հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, Արցախահայության հիմնական խնդիրները եւ կարիքները, միջազգային օժանդակությունն ու դրա արդյունավետ եւ թափանցիկ իրազեկվածության կիրառման գործիքակ կազմերը։ Խնդրեմ Տիկին Ալավերդյան։ Շնորհակալություն։ Ես իրոք կսկսեմ շատ հակիրճ կփորձեմ հենց այս թեմայի շուրջ խոսել, որը վերաբերում է Արցախահայության, բայց ի սկզբանե ասեմ, որ այն ինչ որ տեղի ունենում վերաբերում է ամբողջ հայության։ Եվ երբ որ մենք տարանջատում ենք այդ երկու խնդիրները, մենք կարծես թե նոր մոլորության մեջ ենք ընկնում։ Հիմա ես ուղղակի խոսեմ իրոք Արցախահայության, այդ հայության այդ հատվածի խնդիրների և իրավիճակի մասին։ Կցականայի սկզբից ի վար ասեի, որ կա մի շրջանակ, որի մեջ ես կարծում եմ այստեղ բոլոր նստածները հասկանում են, որ մենք հայտնվել ենք բոլոր տեսակների իմաստով։ Այս քաղաքական կամ այսպես ասած գաղափարախոսական մոտեցումները այն թիմի, որը այսօր իշխանության է, դա բավականին մեծ նշանակություն ունի անգամ կենցաղային մակարդակով։ Երկրորդը, դրանից բխող այսպես ասած օրենսդրական ձևակերպումները եւ վերջապես միջազգային անդրադարձը կամ այդ անդրադարձի բացակայությունը։ Ես կխնդրեի, որ մենք բոլորս կամ համաձայնվենք ինձ հետ կամ հետո կվիճենք, որ կա մի քանի աքսիոմատիկ դրվակներ, որը ես ուզում եմ ձեզ հետ կիսել։ Առաջինը, այս թիմը եկել է երկու միասնական նպատակների հասնելու համար։ Առաջինը, դա Արցախը օր առաջ մաս-մաս կամ ամբողջովին միանգամից հանձնել Ադրբեջանին, իսկ Հայաստանը դարձնել Թուրքիայի կցորդ Ադրբեջանի կցորդը։ Երկրորդը, գերազանց են, կներեք այս խոսքի համար, իրականացնում այդ ծրագիրը։ Եվ այս առումով ես շատ անգամ չեմ համաձայնում, երբ որ ասում են կարող են այսպես անել, ինչու չեն այսպես արել, իրանք չեն եկել այսպես կամ այնպես անելու, իրենք եկել են շատ հստակ հմուտ կենտրոնների կողմից ստեղծած և հանձնած իրենց ծրագրերով, և այդ ծրագրերը ամբողջովին համընկնում են իրենց ներքնաշխարի և աշխարհայացքների հետ, այսինքն ինչ-որ մի չեն շեղվել անգամ մի քայլ, մի պահ այն ծրագրից, որի համար եկել են։ Հիմա այս առումով ինչ է ստեղծվել, ինչ իրավիճակ է ստեղծվել։ Քանի որ բոլորը արդեն խոսեցին այս բոլոր պարագաների մասին, ես սկսեմ բուն խնդրից, այն է 26 հոկտեմբերի 23 թվականի համար 1864 գծիկն կառավարության որոշումից։ Այդ կառավարության որոշումը, որ ամբողջովին հակասահմանադրական է, զրկվել են քաղաքացիությունից ավելի քան 100 կամ 120 հազար Արցախի բնակիչներ։ Այն, որ այդ բնակիչները գրում էին, այդ ունեին Հայաստանի Հանրապետության անձնագրերը և հանդես էին գալիս որպես հենց լիարժեք քաղաքացիներ, ոչ միայն ապացուցվում էր Հայաստանում իրենց բոլոր իրավունքների իրականացմամբ, այլ դա գիտեին Եվրամիության մակարդակով։ Ես ձեզ հիշեցնեմ, որ տարիներ առաջ Եվրամիությունում, երբ որ արևելյան հարևանություն ծրագրի ներքո ընդունվում էր հերթական որոշումը Ռուսաստանի կողմից Աբխազիան և Հարավային Օսիան օկուպացման մասին, Ադրբեջանի պատգամավորներից մեկը Չարլս Տանոկին, այդպես էր անունը այդ ղեկավարող այդ նիստը, Բրիտանիայի պատգամավոր էր ինքը, հարցրել է, բայց դուք ինչու՞ չեք նշում, որ Հայաստանը օկուպացրել է Լեռնային Ղարաբաղը։ Եվ ստացել է շատ պարզ պատասխան, որը երկու մասից պետք է ասեմ, որ բաղկացած երկուսն էլ կարևոր են։ Առաջինը, որ Եվրամիությունը երբևէ չի ունեցել այդ մոտեցումը, որ Հայաստանը օկուպացրել է կամ Լեռնային Ղարաբաղը օկուպացված է Ադրբեջանի Հայաստանի կողմից, և երկրորդը, շատ մեզ բոլորիս հայտնի է, որ շատ քիչ մարդ կա Լեռնային Ղարաբաղում, որոնք որ չեն հանդիսանում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Դա երկիմաստություն այստեղ չկա, այսինքն
հենց այդ անձնագրերի պես արկայությունը ընկալվել է Եվրամիության կողմից և համաձայնվել են դրա հետ, որ դա նշանակում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնակիչների քաղաքացիություն։ Պետք է ձեզ ասեմ, որ դա այդպես եզակի դեպք չի։ Աշխարհում գոյություն ունեն ավելի քան 50 չճանաչված պետություններ, և այդ պետությունների չճանաչված պետական այսպես միավորների քաղաքացիները, բնակիչները ունեն որևէ մի երկրի քաղաքացիություն, այսինքն դա այդպես մի հանելուկ չէ, մի այդպես մի չտեսնված մի բան չէ։ Եվ ահա մենք տեսնում ենք, որ այս որոշումը, որ ես ասեցի 26 հոկտեմբերի 23 թվականին, նա զրկում է ՀԿ սահմանադրական կրկնում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ հստակ գրված է, որևէ մեկը չի կարող զրկել Հայաստանի քաղաքացիություն ունեցող անձին քաղաքացիությունից։ Ինչու համար է դա արվել 3 տարի անց, 3 տարին չեմ ասում, 20 թվականից հադրութիներն ու շուշիցիները պայքարում են, որ իրենց ճանաչեն փախստական, չգիտեմ ինչու, բայց այդպես է, և իրենց ասում են, ձեզ չի հասնում դա, որովհետև դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, այդ կրկնվում եմ, այսպես ասած անհետևողականությունը վերին աստիճանի հետևողականություն է նշանակում այն իրենց նպատակների կողմից, այսպեսով զրկվել են, և հիմա իրենց առաջարկվել է, որ եթե դուք ուզում եք բնակարանային ծրագրերում մասնակցեք, կարող եք նորից ընդունել քաղաքացիություն, և արդյունքում այն անձնագրերում, որ իրենք պետք է ստանան, այլևս չեն լինելու Արցախի Հանրապետությունում իրենց բնակավայրերի հասցեները։ Մենք առաջարկել ենք այստեղ և պաշտպանի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, մենք մի քանի անգամ այցելել ենք ՍՈՑԱՊ և առաջարկել ենք, որ այդ անձնագրերի հետ միասին ներդիր տան, ինչպես մենք դա առաջարկել ենք ժամանակին 90-ական թվականներին։ Այդ ներդիրը պետք է ունենա ևս պետական փաստաթղթի նույն ուժը, որտեղ գրված է, որ այս քաղաքացիները ահա այն բռնի տեղահանված անձիք են, ովքեր ահա այս թվականին ապրում են և կամ թե չէ այս հասցեով և այլն, ինչը հանում էր հիմնական այն անհանգստությունը, դա չի արվել, ինչը նշանակում է, որ ծրագիրը իրապես ունի ավելի պղտոր և հասարակության համար ոչ պարզ նպատակներ։ Եթե անցնենք խնդիրներին, բնակարանային խնդիրներին, ավելի քան զարմանալի է, որ հիմա բնակարանային ծրագրի մեջ մասնակցելու համար արցախցին պետք է ընդունի անպայման քաղաքացիություն։ Ես հիշեցնեմ, որ 98 թվականից 90 թվականներից ավելի քան 360,000 արդեն երկար ժամանակ մնացած Հայաստանու փախստականները մենք չենք պահանջում, և որևէ մեկը չէր պահանջում, որ նրանք ստանան քաղաքացիություն, որ ստանան բնակարան։ Դա ընդհանրապես իրավական առումով տարբեր հարթությունների մեջ են։ Եվ ահա մենք գիտենք, որ այն ծրագիրը, որը առաջարկվել է, ավելի քան 4,000 դիմումներ են տրվել, և ընդամենը բավարարվել է 300-ը կամ ինչ-որ դրանից քիչ է, այսինքն անգամ իրենց պես կարծիքով այդ ծրագիրը անհաջող է, ինչու, որտեղի լուծումը, լուծումը շատ պարզ է, մենք դա մի քանի անգամ ներկայացրել ենք։ Եթե դուք նկատել եք, ես այս կարծում եմ բոլորիդ էլ նկատել, որ վերջի 2-3 տարիների ընթացքում Երևանը կառուցապատվում է, կարծես թե երկրորդ Երևան ենք կառուցում, և տարածքային կառավարման նախարարության տվյալներով միայն 22 թվականին այնքան բազմաբնակարան շենքեր են կառուցվել, որոնք բավարար են 250,000-300,000 մարդ ընդունելու համար, այսքան նույն չափ եղել է 23 թվականին, և դա շարունակվում է 24, այսինքն մենք հասկանում ենք, որ միջև անգամ միայն Երևանում արդեն ավելի քան 700,000 մարդու համար կան բնակարաններ։ Հարց առաջին, ում համար է, թողնում եմ մի կողմ ում փողերով է, բայց ում համար է, մենք չունենք ծնելիության բում, մենք չունենք որևէ մի այդպիսի արտակարգ ներհոսք Հայաստան,
Եվ միաժամանակ այն առաջարկությունը, որ կարելի էր գոնե մի մասը ապահովել բնակարաններով, տրամադրելով իրենց սոցիալական որպես բնակարան, այսինքն առանց սեփականության իրավունքի, միայն օգտագործման իրավունքով, եթե ամեն մի այդպիսի բնակարաններից տեղական ինքնակառավարմանները կամ պետությունը գներ այդ կառուցապատողներից և ունենար սոցիալական բնակարաններ, որևէ մի երկիր ամենահարուստը չի պահանջում և այդպիսի խնդիր չի դնում, որ բոլոր իր քաղաքացիները լինեն սեփականատեր, այդպես չէ։ Եվ փաստորեն շրջանցելով դա բավականին պարզ այդ ճանապարհը, վերցվել են մի այդպիսի ծրագիր, որը ամենուր մերժված է, սկսած հենց վարձով այդ գումարները բաժանել անձանց և դրանով իսկ սփռել ամբողջ արցախահայությունը տարբեր տեղերով, ի հակառակ արցախցիների խնդրանքին, որ ինչ որ առումով, ինչքան հնարավոր է դա լինի համայնքային բնակարաններով կամ նույնպես բնակելի վայրերով ապահովելու խնդիրը. Բոլոր այն պահանջները, որը ժամանակին միտինգի ժամանակ արցախցիների միտինգը բավականին հզոր միտինգ էր, շարադրվել են, գրավոր տրվել են, բոլորը մերժվել են, բոլորը անխտիր, և դրա մասին նախկին մարդու իրավունքների պաշտպանը Արցախի Արտակ Բեգլարյանը հատուկ գրառում է արել։ Այսպիսով կրկնում եմ, մերժված բոլոր պետություններում, եվրոպական նույնքում մերժված ճանապարհը ընտրվել է որպես միակ ճանապարհ, որը որ փաստորեն բերում է ամբողջովին շուկայական հարաբերությունների, շուկայի, բնակարանային շուկայի ամբողջովին աղավաղմանը և չի ապահովում որևէ առումով բնակարանով։ Աշխատանքային վայրերի մասին մենք արդեն կարծես թե բազմաթիվ անգամ խոսել ենք, փաստորեն բոլոր առողջապահության և կրթության ոլորտի մասնագետները հայտնվելով Հայաստանում, հայտնվել են մի ավելի քան տարօրինակ վիճակում, երբ որ ուսանողները օրինակ կրթականում բաժանվում էին տարբեր դասարաններում, դասարանները մեծանում էին, իսկ ուսուցիչները մնում էին առանց աշխատանքի հիմնականում, և դա դառնում էր իրենց անձնական նախաձեռնության, այսպես ասած, առարկա։ Ես պետք է խոսեմ ընդհանրապես և շատ ավելի այլ խնդիրների մասին, բայց չեմ ուզում երկարացնեմ, միայն ասեմ մի բան, այն բարոյահոգեբանական մթնոլորտը, որի մեջ հայտնվել են արցախցիները, դա երկրորդական և ավելի ուժգին ստրես էր, քան այն ամենը, ինչ որ իրենք ապրել են Արցախում և այնտեղից բռնի տեղահանվելու ժամանակ։ Այդ երկրորդական ստրեսը, կրկնում եմ, երկար ժամանակ անդրադառնալու է իրենց բարոյահոգեբանական վիճակի վրա, որովհետև այն անտաշ և գրհիկ ընդունելությունը, որը որ շատ անգամ հանդիպում են արցախցիների, երբ որ դիմում են սոցիալական կամ այլ կենտրոններին, ուղղակի ապշեցնում է։ Եվ այս առումով ես պետք է ասեմ, որ դա պատահական չէ, եթե մենք ամբողջ վերաբերմունքը անվանենք Տարոն Չախոյան, հայտնի է, թե ինչպես են վերաբերվում ավելի, այսպես ասած, ներքին այս օղակները, պարզապես գրհիկ կրկնում եմ, և ավելի քան թշնամական, և այս առումով, ըստ երևույթին, ես չգիտեմ, իշխանությունը երբ է փոխվելու, բայց մթնոլորտ փոխելը դա մեր այսօրվա խնդիրն է, որովհետև այն արտագաղթը, որը մենք ունենք այսօր արցախցիների կողմից, խոսում է նրա մասին, որ մենք, ահա այստեղ նստածները, տանուլ ենք տվել և այդ դաշտը։ Եվ հստակեցնեմ, որ ես Վերին Աստիճանի ջատակովն եմ Բլես Պասկալի, հայտնի մաթեմատիկոս Նապոլեոնի ժամանակ այն խոսքերին, որը ասել է, որ բարեկիրթ մարդը փնտրում է սխալները իր մեջ, և բարեկիրթ անձը գտնելով այդ սխալները կարողանում է դրանք հաղթահարի, իսկ նրանք, ովքեր ցույց են տալիս Բաբիլոնի վրա, նրանք ուղղակի իրենցից կցում են այդ մեղքը, որ կարողանան արդարացնեն իրենց ոչինչ չանելը։ Եվ այստեղ է, որ ես կցանկանայի պարզապես հստակեցնեի, որ մենք կարող ենք, եթե նայում ենք գաղափարախոսական, իրավական, օրենսդրական առումով և այլն, ամբողջը շատ տրամաբանական մի ուղի է, այսինքն ոչ մի պատահական բան չկա։ Ես օրինակ
միայն զարմանում եմ այլոց զարմանքի վրա, որ ինչու այսպես չարեցին, ինչու այնպես չարեցին, չարեցին, որտեղ եկել են այլ նպատակի համար, վերին աստիճանի նպատակասլաս դա իրականացնում են։ Եվ այս առումով ես պետք է մի բան ասեմ, որ փնտրելով մեր մեջ, ես ինքս միշտ արցախցիների հետ խոսելով, աչքերս, ինչպես ասում են, գետնին եմ գցում, գտնում եմ, որ ես իմ մեղքի չափը ունեմ, եւ ասեմ ինչու։ Ես շատ շնորհակալ եմ պարոն Թորոսյանից, որը վերջը իր խոսքը վերջը ավարտեց նրանով, որ մենք պետք է մեր թերացումները, մեր թերությունները սխալներ, ես անգամ սխալել չեմ ասում, այն թերացումները, այն թերությունները, որոնք որ արկա էին և կարծես թե բացահայտվում են, կարծես թե դրա մասին խոսում էր, ես համոզված եմ, մինչև մենք չտանք շատ լուրջ, շատ կորրեկտ քաղաքական գնահատականը մեր արածների, մենք մնալու ենք այն դաշտում, որ ասելու ենք էլի մեղավորը այն նրանք է։ Ես համոզված եմ, որ այս իրավիճակը հաղթահարել է, հաղթահարել է ճիշտ այն դեպքում, երբ որ մենք խիզախություն ունենանք, արերեսվենք այն ամենի հետ, ինչը տեղի է ունեցել, որտեղ ենք մենք թերացել, և քանի որ իրոք մենք ունեցել ենք թող համեստ, բայց նվաճումներ, նշանակում եմ, մենք կարող ենք հաղթահարել, և ինձ շատ են հարցնում, որտեղից ձեր այդ լավատեսությունը, որ Արցախը մերն է ու մերն է լինելու, թուրքերի մոտ ստացվել է, մեզ մոտ ինչ պետք է չստացվի, իրենք անարդար պայքար են մղում և հասել են, մենք արդար պայքարի մեջ ենք, նշանակում է, մենք պետք է դա ոչ թե կարող ենք, այլ պարտավոր ենք դա անել, և դրանով ուզում եմ ասել, որ չեմ ուզում շատ կանգնեմ այլ բանի վրա, ստեղ մի հարց կա, որ արդյոք թափանցիկ են այդ միջազգային օգնությունները, բացարձակապես իրենց, մենք այդ հարցը բարձրացրել ենք ուղղակի, և ցույց ենք տվել մոդելը, քանի որ կրկնում եմ 90-ական թվականներին անձամբ ձեր խոնարհարան ընդգրկված է եղել հանձնաժողովի մեջ, դա եղել է պետական մակարդակով, որը մոնիտորինգ էր իրականացնում ստացվող և ծախսվող գումարների։ Մենք ունեինք այնպիսի խիզախություն, որ քննադատում ենք այս կամ այն ծրագիրը, մասնավորապես կոոպերատիվային այս շինարարությունը և այլն, հիմա դա ամբողջովին բացակայում է, ուղղակի մենք չգիտենք ինչ գումարներ են գալիս, անգամ եթե դրանք շատ համեստ են, ինչպես պնդում են սոցապում, բայց այն ինչ որ դա տեղի է ունենում, կներեք, արդեն ոչ թե վարչահրամայական է, դա ուղիղ հրամայական է, ամոթ է, մենք ունեինք բոլոր դեպքերում շատ էլի ասում եմ համեստ, բայց քաղաքացիական հասարակությունը ուներ նվաճումներ բարեխիղճ չինովնիկների հետ միասին, մենք ունեինք տարբեր մեխանիզմներ, այսօր դրանք ամբողջովին բացակայում են, դրա համար ուզում եմ ասեմ, փորձ ունենք, մենք կանք, պետք է գնալ առաջ, որտեղ Աստված անուղին է պարտական, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ալավերդյան։ Ընկեր Կիրո Մանոյան, Հոհիդա, Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար, Սփյուռքի հավաքական ներուժի թիրախային ներգրավվածությունը համահայկական օրակարգի համատեքստում զեկույցով, խնդրեմ Ընկեր Կիրո։ Շնորհակալություն հրավերի համար։